Ես կոչում եմ ռակորդ։ Վարդագույն ժապավենն ավարտվելուց հետո սկսվում է սպիտակ ժապավենը, ապա շականակագույնը։ Ձայնարկիչը վերարտադրում է ժապավենի վրայի ձայնագրությունը։ Նայեք այս սարքը 80-ական թվականներ է ստացել։ Հայաստանի ռադիոյի ոսկե ֆոնդում պահպանվում են ավելի քան 150 000 ժամ տևողությամբ 20 000 հեղինակային երաժշտական կատարում և ռադիոբեմականացումներ։ Ոսկե ֆոնդի 30 000 հայերեն ժապավեններից 8 000-ն արդեն թվայնացվել է։ Կործանման եզրիներ Փառք Աստծո, այդ աշխատանքները տարվել են և այժմ արդեն կայքում յուրաքանչյուր այցելու կարող է գտնել իրեն հետաքրքիր և իրեն հաճելի ձայնագրությունը։ Այստեղ կան համերգներ, ռադիոթատրոններ, մեր մեծերի խոսքը, ելույթներ, հեքիաթներ, շատ տարբեր բաժիններ, այնպես որ կարծում եմ շատերի համար սա անցյալ գնալու հիանալի հնարավորություն է։ 2017 թվականից սկսվեց ձայնադարանի թվայնացման նոր փուլը, ներառելով ֆոնդի վերամշակումը, ձայնագրությունների որակի բարձրացումն ու հանրայնացումը։ Թվայնացման աջակցել է վերածնունդ մշակութային և ինտելեկտուալ հիմնադրամը։ Ռադիոն երբևէ հեռարձակվել է, փաստացի, այսօր հասանել է։ Սա իսկապես մեծ կարևորության նշանակության ծրագիր է և մեր հիմնադրամի ուղղակի գործունեության նպատակների մեջ է մտնում ու պարոն Արթուր Ջանիբեկյանի դրած խնդիրների հենց շրջանակում է։ Դրա համար մեր համար շատ մեծ կարևորություն էր աջակցել, նպաստել, որ այս ծրագիր իրականություն դառնա։ Տարիների դադարից հետո 6-րդ ստուդիան վերադառնում է պրոֆեսիոնալ աշխատանքի։ Նորոգումից հետո ստուդիայում առաջինը պետական օրհներգն են ձայնագրել։ Մենք չունեինք օրհներգի լավագույն տարբերակը, քանի որ այսպիսի մասշտաբի ստուդիա չի եղել և չի եղել ստուդիա, որտեղ սիմֆոնիկ օրկեստրը և խորը միաժամանակ կարող էր ձայնագրվել։ Այդ պատճառով որոշեցինք առաջինը ձայնագրել օրհներգը շատ լավ որակի։ Ժամանակակից դիզայնով ու հարմարավետությամբ հայկական ամենամեծ աուդիո արխիվի կայքում հնչում են դասական դարձած երգեր, ելույթներ և ձայնագրություններ, որոնք բացառիկ են շատերի համար գուցե անհայտ։ Ձայնագրություններից բացի եռալեզու կայքում հնարավոր է կարդալ հեղինակների ու կատարողների կենսագրությունները։ Ավետիս Հարությունյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։